ու մեր մաղթանքը հղենք այս պահին անազատության վայրերում գտնվող այն տղաներին, ովքեր իրենց համոզմունքների, իրենց գաղափարների ու իրենց հայրենասիրության համար գտնվում են անազատության վայրերում։ Խնդրում եմ բոլորդ բարձր ծափարենք այդ տղերքին ու մաղթենք ազատություն։ Ես ավելորդ եմ համարում այստեղից այս հարթակից խոսել, թե ինչքան վատն են այս իշխանությունները, թե ինչ պատուհաս են բերել մեր ժողովրդի ու մեր պետության գլխին, որովհետև առնվազն այստեղ ներկա ժողովուրդը ինձանից շատ ավելի լավ գիտակցում է այդ ամեն ինչը։ Ես պետք է խոսամ պայքարի գաղափարի, պայքարի տրամաբանության մասին, որ բանտից դուրս գալուց հետո Facebook-յան պատերի տակ փողոցներում շատ հաճախ հիասթափությունների ու բամբասանքների եմ ականատես լինում պայքարի հետ կապը։ Այս պայքարը ոչ քաղաքական է, այս պայքարը ոչ անձերի մասին է, այս պայքարը ոչ ինչ-որ մեկի դեմ է կոնկրետ, այս պայքարը հայրենիքի համար է, այս պայքարը գաղափարի համար է, այս պայքարը Հայաստանը թուրքացումից պաշտպանելու համար է, Արցախը հայկական պահելու համար է, իսկ այս ամեն ինչի հիասթափվելը ամոթ է, ստեղ չկանգնելը ամոթ է, վաղը ստեղ չկանգնածները իրանց երեխեքի աչքերին չեն կարողանալու նայել, այս պայքարի մասին բամբասողները ամաչելու են իրանք իրանց երեխեքի աչքերին նայելուց, այս պայքարն ազնիվ է, մեր ուղին շիտակ է, հաղթանակն էլ մոտ է, պայքար, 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 շնորհակալ եմ։